ձեզ բոլորիդ եւ իհարկե սպասում ձեր նամակներին, իսկ ովքեր դեռ չեն հասցրել գրանցվել իմ յութուբյան ալիքին, ի՞նչ պէտք է անեք, արագ, պնգալով, քեֆ չի վաղոտ, գնացեք ու գրանցվեք, որպեսզի կարողանաք առաջինը դիտել մեր հաղորդումները։ Տեր Աստված, տենում ես էս շարքը, էս բոլորը քու համար են վառում։ Կարամ սենց մի 340 հազար հատ վառեմ, բայց գործով եմ եկել։ Եկե հասել եմ դուռը, յանեմ ասում եմ, նենց ձեռնունայն չգնամ։ Էն ատոմակայանը ուզում եմ մարում ես, հա, դուրը չեկա։ Դու մարի, ես վառեմ, ոչինչ։ Էն ատոմակայանը ես ուզում եմ սեփականաշնորհեմ, Սևանը վեկալել եմ արդեն, Սևանը իմն ա, էն հյուրանոց բան դրանք լրիվ իմն են, էն հանրապետության բոլոր թատրոնները սարքելու եմ բիլիարդանոց, դեպի մեկ, դեպի հաստատ։ Բայց ամենակարևորը ստե, մարում ես, էլի չլավ էլի։ Տեր Աստված։ Բայց ամենակարևորը ստե բանն է։ Ես եկա։ Ատոմակայանն է։ Տեր Աստված, էլ։ 500 դրամ, քեզի համար ինչ է 500 դրամ տուր, ես տամ 500 դրամ, գլուխս տարակի, Տեր Աստված, չեմ դիմանա։ 500 չկա, 350 Արա, էս 500 դրամը վեկալ գնա, Աստծու ուշադրությունը մի շեղի։ Այդպես էլի, թե չէ 500 դրամ։ Այդքան բան։ Այդ տղա, դե երսիս աշել, նա, այդպես ես ինչ ա տնտայինք, դա մեկ, տղա։ Յա, յա, մելիցա կապու։ Բարվախից։ Ես ինչ ես ենեմ, քաղաքական երթևեկության կարգ ու կանոնն Նստի, խելոք։ Դե ինչ ենք կերել, եղբայր, մակրոտ ենք ելել։ Անասունին բերել քաղաք, հե? Մակրոտ ենք ելել, ախպերս։ Ա, այնտեղ տեսնում ես, իրա ախպերուտունը։ Տանում ես գազանանոց, եղավ։ Այլևս չեն տեսնեմ։ Այլևս չեն տեսնեմ։ Եղավ։ Վերջ։ Գազանանոց։ Խելոք։ Դեպի լնջես ղաժեմ։ Խելոք, իմացար ինչ ստավ, հոպա։ Գազանանոց։ Յա։ Մլիցա այլևս, կապո։ Ես ինչ ես ենեմ, ախպեր ջան, հա? Հա, ինչ Ես ինչ ես ենեմ։ Ինչ ենք։ Սմետար զոոպարկը, չէ՞։ Հա, չես հասկնում, օրը մի արուզին բեգեմոտի հետ ման ես գալեմ քաղաք, հա? Հատկապես շների։ Շները մեր բարեկամներն են, տար գազանանոց։ Ախպեր ջան, քանի որ առաջ ճիշտ տար գազանանոց, չէ՞։ Է։ Էշտե իրար հետ գնացին գազանանոց։ Էս իրեք օր է, զարլես տարավ, չի թողնա քնիմ գիշերները։ Դե թատրոնը թազա ներկայացում կա, պրեմիերա, ընձի տար ես ներկայացումը նայեմ։ Է չգնացա մերժե, ես որ իրար հետ եկել ենք, որ ներկայացում նայենք։ Օ, ես քու թատերասեր լագո, դե բսեմ են թատրոնը հանդիսատես չկա, իու։ Դե վերցրեք էլի վերջապես։ Ալո։ Ալո։ Այո։ Բարև 02-ը լսում է ձեզ։ Վայ, ինչ լավ է, որ լսում եք։ Ինչ է պատահել, տիկին։ Կորել է իմ կատուն։ Իմ մուրզիկը կորել է։ Լսեք, տիկին, ձեր կատուն կորել է, զանգահարել եք 02։ Այո, շատ լավ կատու էր, շատ խելոք, շատ խելացի։ Կներեք, ինչ գույն ունեն ձեր աչքերը։ Լսեք, տիկին, մենք ինչ կապ ունենք ձեզ, ձեր կատվի։ Ասենք իմ աչքերը շագանակագույն է, հետո։ Օй, ճիշտ եք ասում։ Այո։ Կարի է, точно իմ մուրզիկի աչքերի գույնին։ Գիտեք ինչ խելոք կատու ունեի։ Տերան էր կարդում, ոնց էր լսում, ոնց էր մռում։ Լսեք, քուր ջան, այդ Տեյրանը, դու ում կուզես գնա պատմե, մենք ինչ կանանք այստեղ ենք։ Ինչի եք կոպտում։ Իբր թե իմ տրագեդիան, իմ ողբերգությունը ինձ համար քիչ է։ Լսեք, մեր րոպեմ, ես եմ իստեղ սաղ իմ գործս թողնեմ, քու կատվովը դու քեզնով զբաղվի։ Բայց դա իմ ողբերգությունն է։ Ամբողջ թվաբանությունը անգիր գիտեր, ամբողջ թվերը անգիր սովորեցրել էի։ Ապրի արևը, թվաբանությունն անգիր գիտեր, չէ՞։ Այո։ Ապրիս, տենցի լսի, դու մի կախե։ Այո։ Ինքը քեզի անպայման զանգ կու տայ։ Ախպեր ջան, ժամը չես թե։ Ապրես, շնորհակալ եմ։ 15։ 15։ 15։ Օղակին բարձր է, գիտես։ Փակեցիք, հա, արդեն թե։ Էս ինչ կեն է, էս ինչ կեն է ստեղ, ախպերս, էս ինչ կեն ես։ Ինչ կեն եմ։ Էս ժամին, էս շենքի դեմը չես կայնով կարգը խանգարես։ Ինչ կեն եմ, կարգ խանգարեմ, Էս ինչ կեն ես էս պերաշկու գլուխը։ Հա? Էս պերաշկու գլուխն էս ինչ կեն ես դու։ Կարգը չի խանգարես։ Ինչ։ Ինչ կեն եմ, կարգ։ Ինձ այստեղ կանից ելել են, որ ես կարգ պաշտպանեմ։ Պաշտպանեք։ Մի ուրորա է արտասահմանից դելեգացիա պիտի գա։ Ե, Մոզամբիկի։ Չէ, Զիմբաբվեից։ Իրանք պերաշկի չեն ուտել։ Չէ, իրանք պերաշկի չեն ուտել, բայց դու էս ինձ սա էս պերաշկի մսով է, թե չէ։ Ես ինչ գիտեմ, մսով է, 2 տարօր է։ Չէ, դու գնա, ես ստեղ կանգնեմ գեմ։ Չէ, սխալ եմ կայանի, ես եկե կայանի, ազատ անկախ երկիր է, որտեղ ուզենամ, դեղ կայանի։ Չէ, դու կարգը խանգարես, քելը ես իրա հետ կկանգնեմ ստեղ։ Մի, հա? Քելը դու գնա, ես իրա հետ կկանգնեմ ստեղ։ Այս ցավը տանում, կեցի։ Ինչ է։ Կեցի հասնին կենուգլը, կիսմին կիրարեց։ Զարմանանքը ժողովուրդ, կսպասեք որ։ Անկեղծորեն ասում եմ, ժողովուրդ, փողով չէ գրանցվելը։ Պարզապես պիտի մտնիք, զանգակը տաք, մի հատ ասենց, կուսեք ջան, ախպեր ջան։